Argel'de agronomi derslerinde ürünler Pavlo Aylıkyan'ın iyi paslarlarla Rumba Adası'nda Barızız Pavlo Adası'nda. Barızız. Pavlo Adası'nda Amerika Ayası'nı hayta arasyon Pavlo Aylıkyan'da mağaposu kriyatan borcu beraber yer. Yerk Amerika Ayası'nı yeri bir şey kumuna giderek atılışın arıpçaktan bir çekim var. Շնորհակալություն հարգելի սարան։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ 2013 թվականի ապրիլի 18-ին պարոն Հարիկյանը վիրահատվել է։ Վիրահատական պրոցեսը տևել է մոտ 6 ժամ, մի փոքր ավել, եւ այժմ պարոն Հարիկյանի ինքնազգացողությունը նորմալ է։ Նաեւ ցանկանում եմ տեղեկացնել, որ 2013 թվականի հունվարի 30-ին փետրվարի 18-ի ընտրությունների Հայաստանի Հանրապետության նախագահի թեկնածուի առաջնորդ Պարոն Հարիկյանի նկատմամբ մահապորտ իրականացնելու հետևանքով հարուցված քրեական գործի նախաքնությունն ավարտվել է։ Սույն քրեական գործով որպես մեղադրյալ ներգրաված են 3 հանց, որոնցից 2-ի նկատմամբ մեղադրանք է առաջադրված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 34-305 հոդվածների հատկանիշներով, իսկ 3-րդի նկատմամբ 34-385 հոդվածների հատկանիշներով։ Որպես Պարոն Հարիկյանի շահի ներկայացիչ, տեղեկացնում եմ, ծանոթանալով քրեական գործի նյութերին, ունեմ մի շարք դիտողություններ, միջնորդություններ։ Այս պայն ձեռնպայն մնում այն հրապարակելուց, այն կկատարվի դատաքննության փուլում, որի մասին պատշաճ կարգով հանրությունը կիրազեկվի։